Ֆակտոր TV-ի զրուցակիցն է ողջ մնալու արվեստ կազմակերպության ղեկավար հետախույզ Վովա Վարդանովը։ Արդյոք պատշաճ ձևով ենք պատրաստվել պատերազմին։ Այս հարցին պատասխանեց Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի ամբիոնից ասելով. Պատերազմի պատրաստվելն ունի նրբություններ, որովհետև հակառակորդն էլ է հետևում քեզ։ Տեսնում է, որ դու 80-ականների զենքերից անցնում ես 2020-ականների զենքերի։ Հասկանում է, որ այդտեղ պետք է խփել, որ մնաս 80-ականների մակարդակի։ Բանակը թաքուն չես կարող զարգացնել։ Այո, Սու-30-ներ գնելով հրահրել ենք պատերազմը։ Պատրաստվել ենք պատերազմի եւ դրանով դրդել պատերազմ։ Պարոն Վարդանով, համամիտ եք այս որակումների հետ։ Այն, որ կամ բաներ պիտի թաքցնես, դա միանշանակ է, բայց 80-ականների զենքերն ավելի մեծ հարվածներ են ստացել, քան 20-ական թվականներին է։ Հաստատ է։ Օրինակ Սու-30-ներին ոչ մի բան չի հասել, իսկ այն ասաները, որ Հորդանանից բերեցին, գրեթե բոլորը կոտորվեցին զգալի մասով իրենց աշխատանքը կատարելով ի դեպ։ Երբ ներկրվեցին ԱՍԱ համակարգերը Հայաստան, հիշում եք մեծ աղմուկ էր առաջացել, որ դա անարդյունավետ գնում է։ Ես չէի քննադատում դա, ասում էի լավ են արել, որովհետև հին տեխնիկան, մանավանդ ռուսական ռազմական տեխնիկան սարքվում է այն ձևով, որ միշտ դու կարողանաս իրեն մոդեռնիզացնել տասնյակ տարիներ։ Որպես ապացույց կարող ենք նայել Բուլղարիայի կամ Ալբանիայի տանկային պարկը, այնտեղ նույնիսկ S-34 կա։ Բնական է, որը մշտապես մոդեռնիզացվում է։ Ուրախացա այն բանով, որ դա զարկ կտա մեր ռազմարդյունաբերության զարգացմանը։ Ցավոք մենք ընդհանրեն այդ ասաները վերանորոգեցինք, այլ ոչ թե մոդեռնիզացրեցինք։ Եթե մոդեռնիզացնեինք, մի քիչ ավելի շատ խոցումներ կապահովեին։ Իսկ պատասխանելով այդ հարցին, գիտեք ինչ, ուրեմն պետք է մնանք քարեդարում։ Մի գաղտնիք բացեմ։ Պատերազմի հրահրողը թույլն է, հակառակորդը շուտ է հարձակվում։ Եթե ուժեղանում ես, ինքը մի քիչ ուշ է հարձակվում, որովհետև մտածում է, ոնց չեզոքացնի քո ուժեղ տեղերը նոր հարձակվի։ Եթե այդ ընթացքում ինքը ուժեղ է, ապա ուժեղ կողմերը չեզոքացնելու ծրագրեր է մշակում եւ զենքի տեսակներ։ Այդ ընթացքում դու էշի ականջում չես հարմարվում, եւս զարգանում ես, այդ դեպքում նորից է հետաձգվում պատերազմը։ Ըստ Խաղաղության խնդիրների ուսումնասիրության միջազգային ինստիտուտի 2020 թվականին Ադրբեջանը ռազմական աճի տեմպով աշխարհում 11-րդ պետությունն էր։ Հայաստանն իր պաշտպանական բյուջեով Ադրբեջանին զիջում է քառապատիկ։ Վերջին 5 տարում Ադրբեջանը միջազգային շուկայում Հայաստանից 2.5 անգամ ավելի զենք է գնել։ Ընդհանրապես Ադրբեջանին ինչպես հաջողվեց ռազմական գերակայություն ստանալ, եթե մեծ կարևորություն չեք տալիս ռազմական բալանսի խախտմանը։ Ռազմական գաղտնիք չի պարունակում, բայց ես հիմա անուններ չեմ ուզում տալ։ Սխալ որոշում էր տարբեր հրամանատարների նշանակելը, այդ թվում նաև քարվաճառում։ Կոնկրետ այնտեղ ես եղել եմ, տեսել եմ ոնց է կադրային սխալ որոշումներ են եղել։ Իրենց տեղը շատ արագ զբաղեցրել են իրենց տեղակալները, շտաբի պետերը զոհվողներին շատ արագ փոխարինել են հմուտ զինվորականներով։ Ես տեսել եմ, թե ինչպես է թոշակի անցած նախկին գեներալն ասում, որ մենք ունենք 3-րդ կամ 4-րդ գիծ։ Դա սխալ է։ Կամ ինքը ռազմական գործից ընդհանրապես չի հասկանում, ոնց որ ինձ թվում է։ Շատ ռազմական խորհրդականներ, կամ էլ խաբում է, թյուրիմացության մեջ է գցում մարդկանց։ Առաջնագիծը բաղկացած է մի քանի գծից, դրանք են պահակային կետերը, պաշտպանական գծերը, գալիս է հրետանու կայանման տեղը, մի քիչ հետո ավելի հեռահար հրետանին։ Այդ ամբողջն իրար հետ մի գիծ է։ Այսինքն ձեր թվարկած գծերից յուրաքանչյուրն առանձին չեն կազմում տարբեր պաշտպանական գծեր։ Միանշանակ ոչ, երբ գիծը ճեղքվում է, հակառակորդը կարող է օգտագործել ոչ թե 1-ին 3 հարաբերությամբ գրողող խումբ, այլ 1-ին 10 կամ 50։ Իսկ Ադրբեջանը կարող էր դա թույլ տալ։ Այո, որովհետև մենք հիմարաբար 93 թվականի աշնանից առ այսօր նախաձեռնողականությունը տվել ենք թուրքերի ձեռքը։ Ես բազմիցս ասել եմ, որ դա մեծ սխալ է, թող ուստավները նայեն, որ արտատպել են ռուսականից, կարդալ էլ չգիտեն, ուղղակի տպել են։ Այնտեղ գրված է, որ եթե նույնիսկ անսպասելի հարձակում եղավ, պետք է նախաձեռնողականությունը վերցնես քո ձեռքը եւ թելադրես քո կանոնները մարտի դաշտում։ Մենք պաշտպանական մարտերով բերեցինք նրան, որ հակառակորդը կարողացավ կենտրոնացնել իր համար անհրաժեշտ քանակի ուժեր եւ ճեղքել։ Որպեսզի այդ ճեղքվածքը դու կարողանաս կանգնեցնել, պետք է ունենաս երկրորդ գիծ։ Հենց նույն ռուսական ռազմական ուստավներով երկրորդ գիծը տեղադրվում է առանց կոնկրետ կիլոմետրերի։ Կարևորն այն է, որ հակառակորդի հրետանին չկարողանա խոցել նաև այդ հեռավորության վրա գտնվող գիծը։ Մենք ցավոք ունեցել ենք նաև փախչողներ, ունեցել ենք բազմաթիվ մարդկանց, որ հիմա վագր են ճղում։
Թող գոնե սուս մնան էլի։ Վախը ցանկացած մարդ կարող է ապրել, նայած ինչ վիճակում կարող է հայտնվել։ Ուրեմն այդ փախչող զորքերը պիտի գային այս երկրորդ գիծն անցնեին եւ իրենց կանգնեցնեին ռազմական ոստիկանության միջոցով եւ ձերբակալեին, տանեին դատելու եւ այլն։ Փախչող զորքերը չեն կարող գալ եւ միանգամից պաշտպանել այդ գիծը։ Մի քանի օր պիտի հնարավորություն տաս, որ փախչող զորքը ուշքի գա, բայց այդ երկրորդ գիծը պիտի կարողանաս մի քանի օր պաշտպանել։ Երկրորդ գիծը մենք լավ չէինք կազմակերպել, ինչը մի քանի օրվա գործ էր։ Մեծաթիվ կամավորների պիտի հավաքեին, տեխնիկայով գային երկրորդ գիծ կառուցելու, մի քանի տասնյակ կիլոմետրի վրա երրորդ գիծը կառուցեին։ Դա հնարավոր էր անել, եթե պետական գործիչները ոչ թե նետվեին առաջնագիծ, այլ գնային, բնակիչներից կազմեին առաջնագիծ փորող, կահավորող խմբեր։ Մենք Թաղավարտում ոչնչից խրամատ ենք կառուցել։ Ադրբեջանին պետք է կանգնեցնեիր առաջնագիծ ունենալով։ Մենք երեք երկրների տևական բանակցությունների ժամանակ խաղալով վճռորոշ դեր ռազմական գործողությունները դադարեցնելու հարցում ստեղծել ենք կրակի դադարեցման վերիֆիկացիոն մեխանիզմ, իդեմս խաղաղապահ կոնտինգենտի եւ ավելին քան բոլորը շահագրգռված ենք, որ այն ամենը, ինչ պայմանավորվել են Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարները, գործնականում իրականացվի։ Այս մասին այսօր Երևանում կայացած ասուլիսի ժամանակ ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը պատասխանելով հայ լրագրողի Մինսկի խմբի շրջանակում քաղաքական կարգավորման մասին հարցին։ Ես վստահ եմ, երբ համանախագահները կոչ են արել ամեն ինչ վերջնական կարգավորել, նկատի ունեին այն, ինչն անհրաժեշտ է այս բոլոր հարցերի լուծման համար։ Մենք չենք կասկածում, որ երբ մարդիկ սկսեն զգալ խաղաղ կյանքի, բոլոր սահմանափակումների, շրջափակման դրսևորումների վերացման օգուտները, կսկսեն այլ կերպ վերաբերվել հարցերին, որն այժմ որոշ մեր գործընկերներ փորձում են սրել եւ առաջին պլան բերել։ Պետք չէ հիմա քաղաքականացնել գործընթացը, այն գնում է բավական բարդ, որովհետև լուծվում են նաեւ երթուղիների, այս ռեգիոնի կապվածության հարցերը, լուծվում են շփման գծի, սահմանազատման եւ սահմանագծման հարցերը։ Սրանք գործնական հասկանալի բաներ են, որոնք անհրաժեշտ են, որ տարածաշրջանն ապրի խաղաղ կյանքով։ Նրանք, ովքեր փորձում են այս հարցերը հետոին թողնել եւ նախ զբաղվել քաղաքական քննարկումներով, ըստ իս ողջ գործընթացները ոտքից գլուխ շրջում են։ Ավելի հեշտ է քաղաքական հարցերը լուծել, երբ մարդիկ սկսել են նորմալ ապրել։ Ադրբեջանցիները, հայերը, ինչպես դա եղել է երկար տասնամյակներ եւ հարյուրամյակներ, ասել է Լավրովը։ Հայերի ցեղասպանության, հայ-ռուսական ռազմավարական եւ դաշնակցային հարաբերությունների, երկրորդ աշխարհամարտում հաղթանակի, առևտուրը մեծացնելու, ռուսական բուհերում հայ ուսանողների ուսումնառության եւ այլ լոլոների ֆոնին Լավրովն այսպիսով վերահաստատեց Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումը Ղարաբաղի հարցում։ Ասուլիսում հայ լրագրողի հարցին Լավրովի պատասխանը նշանակում է, որ Մոսկվան դեմ է քաղաքական կարգավորմանը Մինսկի խմբի համանախագահության շրջանակում, մասնավորապես Արցախի կարգավիճակին եւ տեղահանվածների վերադարձին։ Պետք չէ քաղաքականացնել, արտահայտությունը կարող էր զավեշտալի թվալ, եթե չլիներ այս հանգամանքը։ Իսկ քաղաքական հարցերը հետոին թողնելը նշանակում է անհրաժեշտ ժամանակ շահել, իրականացնելու Արցախում հայկական ինքնության ոչնչացման, Հայաստանի ինքնիշխանությունը վերացնելու մտադրությունները, դրանք անշրջելի դարձնելու համար։ Ներկայում հենց դա է տեղի ունենում եւ այդ գործընթացի ավարտին արդեն քաղաքական հարցերի քննարկումն անիմաստ է դառնալու։ Սա է Մոսկվայի մտադրությունը, որը Արցախը հայտարարել է Ադրբեջանի տարածք։ Կարող էր Լավրովն ավելի մեղմ դիվանագիտական պատասխան տալ, կարևորելով թե քաղաքական, թե ոչ քաղաքական քննարկումները եւ կոպտորեն էլ չընդհատել հայ լրագրողին։ Կարող էր, սակայն խնդիրը հայերի հանդեպ թշնամական վերաբերմունքի ընդգծումն է։ Ինչ է անելու Հայաստանը, որն առայժմ հայտարարում է, թե առաջնայինը հենց քաղաքական հարցերի քննարկումն է։ Ինչ են անելու Մինսկի խմբի արևմտյան համանախագահները, ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան, որոնք նույնպես պնդում են քաղաքական կարգավորման անհրաժեշտությունը։